Եվրամիության անդամ 17 այն պետությունները, որոնք գտնվում են Եվրոյի գոտում, եկել են պետական բյուջեների վերակենտրոնական վերահսկողությունը ամրապնդելու հարցում համաձայնության։ Ծրագիրը, որը առաջ էին քաշել Գերմանիան և Ֆրանսիան, ընդունվել է Բրյուսելում Եվրամիության գագաթաժողովի երկարաբանությունների արդյունքում։ Ծրագիրն ընդունել են նաև Եվրոյի գոտուց դուրս գտնվող որոշ այլ երկրներ, սակայն դեմ է եղել Եվրոյի գոտուց դուրս գտնվող ամենահզոր տնտեսություն ունեցող Մեծ Բրիտանիան։ Եվրոպական կենտրոնական բանկի նախագահ Մարիո Դրագին այս գործարքը անվանել է Եվրոյի գոտու համար շատ տավարտյունք, որը կօգնի դուրս գալ ֆինանսական ներկայացանալությունից։ Կան հույսեր, որ այս ծրագրի միջոցով կհանդարտվի ֆինանսական շուկաներում ամիսներ տևած խոցելիությունն ու անկայունությունը։ Պակիստանի Քարաչի քաղաքում սպանվել է 3 զինվորական, երբ զինվորականներ տեղափոխող ռազմական ավտոմեքենան վերաերթի է ենթարկվել ճանապարհներից մեկի վրա տեղադրված ռումբի պայթյունից։ Մարմնական վնասվածքները ստացել եւս 4 բանակային։ Կատարված պատասխանատվությունը որևէ կազմակերպություն դեռ չի վերցրել իր վրա։ Պակիստանի ամենամեծ և տնտեսական հանգույց համարվող Քարաչի քաղաքը այս տարի հայտնվել է քաղաքական և էթնիկ բռնությունների ներքո։ Միայն անցնող տարվա ընթացքում նման հարձակումների զոհ է դարձել ավելի քան 1000 մարդ։ Երկրի հարավարևելյան հատվածից ստացված հաղորդագրությունների համաձայն զինյալները կրակեն բացել Բալուչիստանի գավառում ՆԱՏՕ-ի բեռնատար ավտոմեքենաների վրա, ինչի արդյունքում այրվել է 30 բեռնատար։ Ուժացների մասին տեղեկություններ չկան։ Հնդկաստանի Կալկատա քաղաքի հիվանդանոցներից մեկում բռնկված արդեհին զոհ է գնացել առնվազն 88 մարդ։ Հիվանդներն ու նրանց հարազատները բողոքում են, որ հիվանդանոցի աշխատակիցները հրդեհ է բռնկվելուն պես լքել են շենքը առանց հիվանդներին լուրջ օգնություն ցուցաբերելու, ինչի հետևանքով էլ զոհերի զգալի մեծամասնությունը հիվանդանոցում բուժվող հիվանդներ են եղել։ Հրդեհի ժամանակ հիվանդանոցում 160 հիվանդ է եղել։ Արևմտյան Բենգալ գավառի կառավարության նախագահը խոստացել է սկսել մանրազննին հետաքննություն։ Սիրիայի անվտանգության ուժերը հակակառավարական ցույցի մասնակիցների վրա կրակ արձակելով սպանել են 15 հոգու, այդ թվում 4 երեխաների։ Հոմս քաղաքում սպանված երեխաները 10, 12 և 14 տարեկան տղաներ են։ 12 տարեկան մի աղջիկը սպանվել է երկրի հարավային շրջաններից մեկում անցկացվող ցույցի ժամանակ։ Սիրիայի ընդդիմության ղեկավարները կոչ են անում եկող կիրակի օրվանից սկսել համընդհանուր գործադուլ, փորձելով անհնազանդության եղանակով տապալել երկրի կառավարությունը։ Կոչ է արվում սկսել նստածույցեր, փակել խանութները, համալսարաններն ու կանգնեցնել հասարակական տրանսպորտի աշխատանքը, ինչպես նաև դադարեցնել պետական ամբողջ սեկտորի աշխատանքը։ Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութողլուն ասել է, թե իր երկիրը չի ուզում միջամտել Սիրիայի ներքին գործերին, սակայն ավելացրել նաև, թե Թուրքիան չի կարող մի կողմ քաշվել, երբ Սիրիայի բռնությունները սկսում են ազդել հարևան երկրների վրա։ Խորվաթիան 2013 թվականի հուլիս ամսին կդառնա Եվրոպական Միության 28-րդ անդամը։ Այս դաշինքի հետ անդամակցության պայմանագիրը Խորվաթիան ստորագրեց Բրյուսելում ուրբաթորը, որին նախորդել էին անդամակցության համար անցկացված 6 տարիներ, երբ Խորվաթիան խոստացել էր վերացնել կոռուպցիան։ Սակայն միության անդամ դառնալու համար դեռևս հարկավոր է Եվրամիության բոլոր 27 անդամների համաձայնությունը։ Իսկ ահա Սերբիայի հարցով Եվրամիությունը ունի վերապահություններ։ Այն մինչև մարտ ամիսը հետաձգել այս երկրին անդամակցության թեկնածու շնորհելու շուրջ որոշում կայացնելու քվեարկությունը։ Միությունը մտահոգված է Կոսովոյի հետ Բելգրադի լարված հարաբերություններով։ Հիշեցնենք, որ մինչև 2008 թվականը Կոսովոն համարվում էր Սերբիայի երկրամասերից մեկը։ Վերջերս կոնգրեսի շենքերից մեկում Միացյալ Նահանգների Հելսինկյան հանձնաժողովի նախաձեռնությամբ տեղի ունեցավ քննարկում հակամարտություններ Կովկասում թեմայով։ Քննարկմանը մասնակցեցին կոնգրեսական Մայքլ Բերգեսը եւ տարածաշրջանի փորձագետներ Թամ Դվալը Քարնինգի նվիրաբերում հաստատությունից, Ֆիոնա Հիլը Բրուքինգզի հաստատությունից եւ Ուեյն Մերին ամերիկյան արտաքին քաղաքականության խորհուրդ կազմակերպությունից։
Քննարկման մասնակիցները իրենց վերլուծությունները ներկայացրին Աբխազիայի, Հարավային Օսիայի եւ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունների մասին։ Աբխազիայի հակամարտության անդրադառնալով Ֆիոնա Հիլը կարևորեց առաջիկա ձմեռային օլիմպիական խաղերը Սոչիում եւ նշեց, որ երկու կողմերն էլ մտահոգված են հակամարտության հնարավոր սրման հարցով։ Ինչ կարող է անել Միացյալ Նահանգները Կովկասյան հակամարտությունների լուծմանը օգնելու համար։ Կարելի է հետևել վերջերս Շվեյցարիայի միջնորդությամբ առևտրի համաշխարհային կազմակերպության շրջանակներում ռուս-վրացական բանակցությունների օրինակին, երբ հակամարտության համար խոչընդոտ նկատվող Հարավային Օսիայի կարգավիճակի հարցի լուծումը հանձնվել էր մասնավոր մի կազմակերպության։ Հարցեցակում հնարավոր է արդյոք նույնը անել Կովկասի մյուս հակամարտությունների լուծման համար։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, Թամ Դվալը նշեց, որ պատերազմի հավանականության աճը մտահոգիչ է։ Իր զեկույցում Դվալը ներկայացրեց Ղարաբաղյան հակամարտության հակիրճ պատմական անցյալը, խոսելով Բաքվի ջարդերի եւ Խոջալիի մասին։ Նրա կարծիքով միջազգային միջնորդները առանձին չեն կարող լուծել Ղարաբաղի հակամարտությունը։ Ղարաբաղի հակամարտության լուծման հարցում սխալ ըմբռնումների խնդիր է առկա։ Հայերը համոզված են, որ Ղարաբաղում դե ֆակտո պետություն են հաստատել։ Ադրբեջանը մյուս կողմից պնդում է, որ իր տնտեսությունը 90-ական թվականների համեմատ 6 անգամ ավելի հզոր է։ Ադրբեջանը նաև հուսով է, որ հունվարից ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ կդառնա։ Մինսկի խումբը Հայաստանին եւ Ադրբեջանին պետք է քաջալերի ավելի լրջորեն ստանձնել հակամարտության լուծման աշխատանքը եւ սահմանափակի իր դերը միայն երկու կողմերին խորհուրդներ տալու եւ համաձայնության դեպքում խաղաղապահ գործողություններ ապահովելու մեջ։ Քննարկման մասնակիցներից Ուեյն Մերին իր զեկույցում խոսեց վերջերս Ղարաբաղ կատարած իր այցելության մասին։ Նա շեշտեց, որ այդ այցելությունը ոչ մի կերպ չի արտացոլում Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության առաջնահերթությունները, քանի որ ինքը ճանապարհորդել է որպես անկախ փորձագետ իր անձնական նախաձեռնությամբ։ Մինսկի խմբի միջնորդական առաքելության ձախողումը երկու կողմերին մեծ զայրույթ է պատճառել։ Լինելով դիվանագետ, ես հասկանում եմ, որ միջնորդները չեն բանակցում, նրանք միայն հանդիպում են։ Այս հակամարտության երկու կողմերը միջնորդության գործընթացը օգտագործել են բանակցելու իրենց պատասխանատվությունից խուսափելու համար։ Նրանք խուսափել են նաև իրենց հասարակությանը կրթել և բացատրել, թե ինչպիսի փողզիչումներ են անհրաժեշտ խաղաղության հասնելու համար։ Ուեյն Մերին նշեց նաև, որ Ղարաբաղյան հակամարտության երկու կողմերի միջև սկսված պարազինությունների մրցավազքը մտահոգիչ չափերի է հասնում և գրանցվում են զինադադարի խախտումների բազմաթիվ դեպքեր։ Ես չեմ կանխագուշակում, որ պատերազմը անխուսափելի է, ասաց նա, սակայն զգուշացնում եմ, որ այդ հավանականությունը շատ լուրջ է։ Քննարկման վերջում մասնակիցները պատասխանեցին ներկաների հարցումներին։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։ Միացյալ Նահանգներում ավագ դպրոցի աշակերտների առաջադիմությունը գիտության ոլորտում ցածր է այլ երկրների իրենց հասակակիցների համեմատությամբ։ Կրթության ոլորտի մասնագետները հավատացած են, որ ամերիկյան դպրոցներում շատ ավելի ուշադրություն պետք է դարձվի գիտությանը։ Թոշակառու ինժիներ Դեյվ Ուայսը վերջերս այցելել է Մերլեն նահանգի Սիլվեր Սպրինգս քաղաքում գտնվող Ջորջիան Ֆորեստ տարական դպրոցը։ Շաբաթական մեկ օր գիտության ծրագրերում նա փոխարինում է ուսուցիչ Ֆրեդ Թենյակին։ Դասից առաջ նախքան աշակերտների ժամանելը նրանք քննարկում են օրվա առաջադրանքը։ Ջեյ Դալոկուդի համար YC դասերը հաճելի են։ Նա հատկապես սիրում է գծագրերը, որոնցով YC-ը բացատրում է գիտական դրույթները։ YC-ը երկար տարիներ կամավոր էր աշխատում գիտության առաջխաղացման ամերիկյան ընկերակցության հովանավորությամբ ավագ գիտնականների և ինժիներների ծրագրում։ Գիտնականները և ինժիներները տարական դպրոցներում ուսուցիչներին հավելյալ նյութեր են տրամադրում գիտության մասին, որպեսզի նրանք բարելավեն իրենց հմտությունները աշակերտներին դասավանդելիս։ YC-ի խոսքերով նա և այլ կամավորներ ուսուցիչներին օգնում են փորձառություն ձեռք բերել այն ոլորտներում, որտեղ տարական դպրոցի շատ ուսուցիչներ փորձ չունեն։ Տարական դպրոցում դասարանի հիմնական ուսուցիչը դասավանդում է ոչ միայն մաթեմատիկա և ընթերցանություն, այլ նաև գիտության առարկաներ։ Եթե նրանք փորձ չունեն գիտության մեջ, ապա գիտությունը թերի է ներկայացվում։
Թենյակը համաձայն է, նա գիտություն սկսել է դասավանդել մի քանի ամիս առաջ. Շատ դեպքերում պարզապես կրկնում եմ գրքում կարդացած նյութերը, որոնք կրթական ծրագրի մաս են կազմում։ Դեյվն օգնում է ինձ լրացուցիչ տեղեկատվությամբ, որը հետագայում կօգնի աշակերտներին իրենց ապագա կյանքում։ Ու այս հաճույք է ստանում իր գիտելիքը փոխանցելուց։ Ֆրեդը շատ ուրախ է անցկացնում դասերը երեխաների հետ, ակնհայտ է, որ նա իսկապես սիրում է իր գործը։ Ուսուցիչներին օգնելը ինձ համար նույնքան հաճելի է, որքան աշակերտներին օգնելը։ Սակայն Ուայսը մտահոգված է, որ ամերիկացի աշակերտները գիտության մեջ գիտելիքներով զիջում են Չինաստանի, Ճապոնիայի, Չեխիայի Հանրապետության և Ֆինլանդիայի նման երկրներում ապրող աշակերտներին։ Տարական դպրոցում փորձում ենք ամուր հիմքեր ստեղծել, հուսով եմ նրանց մոտ հետաքրքրություն կառաջանա իրենց շուրջը տեղի ունեցածի նկատմամբ։ Թենյակի կարծիքով Ուայսի նման կամավորները օգնում են ուսանողներին այդ հարցում։ Եվ եթե կարող եք գիրք ստեղծել գիտության նկատմամբ, ապա արդյունքում աշակերտների գնահատականները նույնպես կբարձրանան։ Դեյվ Ուայսը հուսով է, որ աշակերտների հետաքրքրությունը գիտության առարկաների նկատմամբ վաղ տարիքում զարգացնելը կօգնի, որ ավելի շատ թվով աշակերտներ գիտության ասպարեզը ընտրեն ապագայում։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։